Իմքալը խմբակցության պատգամավոր Նարինե Թոխիկյանը երեկ առաջարկել է Կրճատեր ռուսական հեռուստաալիքների եթերաժամը։ Ահա ինչպես են վերաբերվում այդ առաջարկի մեր համակահակացիները։ Ճիշտ ասած, ես ինքս Ռուսաստանի քաղաքացի եմ եւ ես դրան դեմ եմ։ Ինչի են փակում։ Ինչի համար փակեն։ Թույլքան շատ ալիքներ, ինքան ժողովուրդը շատ բան կիմանան։ Ձեր կարծիքով ռուսական ալիքներով բռնությունը ավելի շատ է, քան հայկականում, կամ արգելված կադրերը ավելի շատ են, քան հայկականում։ Չէ, Երևանի հակառակը, հայկականում ավելի շատ են։ Ես կողմնակից եմ, որ լինի, որտեղ դա լեզու սովորելու հնարավորություն է, լուրեր նայելու, ռուսերենով հաղորդումներ, ես խնդիր չեմ տեսնում, որ այդ ալիքները մնան։ Ընդհանուր ժողովուրդն էլ հիմա շատ չի նայում հեռուստատեսություն, որ բայց խնդիր չեմ տեսնում, եթե որևէ հեռուստաալիք Հայաստանում հեռարձակվի, շատ լավ է, նույն CNN, BBC, ռուսական, խնդիր չեմ տեսնում։ Ձեզ թվում է ավելի շատ պետք է տարբեր լինի մեր հեռուստաընկերությունում ալիքները, որպեսզի ասենք ոչ միայն դիտենք հայկական, այլ նաև չգիտեմ ռուսական եւ այլ եւ այլն, բայց այդ ամեն ինչը չլինի չափից շատ, ամեն չափի մեջ է դիտվում այդ գեղեցիկ։ Չեմ կարող պատասխանել այդ հարցին, չգիտեմ։ Ոչ մեկն էլ նախընտրելի չի ինձ համար։ Ինչ թվում է սխալա փակելը։ Ինչ թվում է, ուրիշ ոչինչ չեմ կարող ասել։ Я бы даже сказала, что каналы есть армянские каналы, которые транслируют в дневное время для детей, в общем, и подходящие фильмы совершенно заграничные. Так что не могу так ничего сказать на эту тему. Есть проблем чем-то, но я в самом напакуме, кажется, мне больше. Мне кажется, чуть чище. Իմաց չեմ տեսնում։ Մի լրատվամիջոցը ես կարծիքն եմ արտահայտում։ Համամիջ չեմ որ պետք է։ Հայկականներում այնքան անիմաստ անմակարդակ սցենարներ կան, որ գուցե ավելի ճիշտ է մտածել այդ ուղղությամբ, էլի։ Մի հատ հայկականը կարկավոր է, նոր անցնեն արդեն ռուսական։ Եթե նույնիսկ եթերից գնա, միևնույն ժողովուրդը կմիացնի կաբելային հեռուստատեսությունը եւ կնայի կաբելով։ Տարբերությունը դա է միայն։